Սիրելի կանայք, գայթակղեք ձեր տղամարդկանց եւ մատուցեք խոզի չալաղաջ։ Ոչ մի հայ տղամարդ չի հրաժարվի խոզի չալաղաջից։ Պատրաստելու եմ խոզի չալաղաջը եւ մատուցելու եմ սև սալորով։ Նախ մարինացնենք միսը, կարմիր սոխ, կիտրոն, թարմ ուրց, աղ, սև պղպեղ եւ հարում ենք։ Մինչ միսը մարինացվում է, պատրաստեմ սալորը։ Թավայի մեջ ավելացնում եմ ձիթայուղ։ Դեպ ես ինքս եմ համեմ էլ ձիթայուղը, հազրևարդով եւ սխտորով։ Ավելացնում եմ թարմ ուրց, աղ, պղպեղ, մի փոքր մշկընկույզ եմ քերում, մի քանի սալոր, որը որ ափսեի մեջ մատուցելու եք, կողք դրեք։ Մնացածի վրա ավելացնում եմ Արմենիա Վայն ընկերության Երևան անապակ կարմիր գինին, որ սոուս դառնա։ Միսը դնում եմ ջեռոցը։ Կարագ եմ ավելացնում եփվող գինուն եւ սալորին։ Մնաց հարեմ սոուսը եւ մատուցեմ մսի հետ։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը։ Իսկ ես գոհ եմ ինձանից։